Տեղեկություններ ենք ստանում, որ Վրաստանում ծառայությունների, բժշկական ծառայությունների գները էական ավելի էժան են, քան Հայաստանում։ Դեղերի գները էական ավելի էժան են, քան Հայաստանում։ Որպես օրինակ, ասում են, որ օնկոլոգիական նշանակության դեղամիջոցները մոտավորապես 2-ից 3 անգամ թանկ են Հայաստանում, քան Վրաստանում։ Ստացվում է, մենք ազգովի փող ենք հավաքում, որպեսզի վճարենք թանկ բժշկական ծառայությունների համար, որի այլընտրանքը, ասենք, Վրաստանում կա, ես չգիտեմ ինչի պատճառով է, որ Վրաստանում ավելի էժան է, քան Հայաստանում, բայց եթե որոշ դեղ ներմուծողներ ուղղակի ստեղծված իրավիճակից հնարավորություն ունենում 2-ից 3 անգամ, ասենք, ավել գնով դեղ վաճառել, միգուցե հարց, մի դեպքում ստացվում է, մենք ազգովի փող ենք հավաքում, որ ապահովենք այդ դեղ ներմուծողի գերշահույթները, այդ մեկ։ Մյուսը, եթե այնուամենայնիվ Հայաստանում բարձր գները պայմանավորված են ինչ-որ կոռուպցիոն երևույթների, թույլտվությունների եւ այլի հետ կապված, եթե ընդունենք, որ տենց բան կարող է լինի, ստացվում է ազգովի փող ենք հավաքում, որ ֆինանսավորենք կոռուպցիան։